Բնասանտրանը եթե ցանկանում եք անձ կապակցել դատարան դեսելով նախագահի կողմի դիրքորը շոփաժի հետ կապված իհարկե հասարակության նկատմամբ քրական օրենս դեպքում նախատեսված պատիժներից ամենամեծը միշտպես դատախազությունը պիտի գնահատվի սակայն ես դատարան միշտությանը ուզում հրավիրել Եվ խնդրում եմ սա անպայման քննարկման առաջադարձվի քրական օրենս դեպքի 81 հոդվածի յուրատրելության և կիրառումը, որով սահմանվում է, եթե անձը առաջին անգամ հանցանք է կատարել, ապա կարող է ազատվել քրեական պատասխանատվությունից, եթե նա կատարված առարկը ոչ մեծ կամ միջին ծանրության հանցանք է, և նա համագործակցում է քրեական հետապնդման մարմինների հետ, չի վիճակում իրեն մերձակերպող առարկը։ Ես են ամբողջ դրույթները, որը մեր ադրանքի կողմը ընդունեց, որ Էմա Սարգսյանի կողմից կատարված այս բոլոր գործառույթները ներառում են քրեական օրենս դեպքի 81 հոդվածի առաջին մասի դրույթներին։ Ամենայն դեպս պատրաստ դատարանում ևս մեկ հանգամանք կա, որ խնդրել որպես մեղմացի չհանգամանք պարտադիր գնահատային ենթարկվի, խոսքը վերաբերվում է քրեական դատավարության օրենս դեպքի 70 հոդվածի 8-րդ կետին, որտեղ մեղմացվող հանգամանք օրենս դեպքը նաև դիտելա հանցանքը հանցագործությունից ուժեղ ցանցի հակաիրավական վարկածի ազդեցության տակ կատարելու։ Իհարկե այստեղ ձևական առումով ուժեղ ցանց, որպես այդպիսին չունենք ուժող սույն հանցակազմի համար, բայց պատվաճան դատան դատական նիստերում պաշտպանության կողմ բազմաթիվ անգամ դիրքորոշումը հայտնել, որ Թորնի Կալյանի հակաիրավական վարկածի ազդեցությունը պետք է պարտադիր գնահատման ենթարկվի, քանի որ նա է եղել ըստ դեպքերի հանգամանքների նախաձեռնողը, նա եղել այս ամեն ինչի ոնց որ նախաձեռնողը, որը դերել է այս իրավիճակին։ Եվ խնդրում եմ պատվաճան դատան, երբ դատանը համենայն դեպս կգտնեն, որ ուսանքը անհրաժեշտ է դատավճեղը որպես պարտադիր տեսակ ուղղան կիրառել, ապա խնդրում եմ պատվաճան դատարան վերացնել Էմա Սարգսյանի փոխանցման միջոցը դատակամացով, քան որ Էմա Սարգսյանը ունի նվաշար շուրիք և միջոցներ, նշանատված դատանի կողմից ստուգանքը, որ ձարոտյու համար ասկանքորս։ Եվ մեկ խնդրակ պատվաճան դատանի ուտեր թուրտակ, ես գնամ, քանի որ այդ դատական նիստեմ չսպասել։ Նախ Պատվաճան դատան, իհարկե Ալինի Մեղազյանի կողմից հարցի հայտնվեց, որ անհրաժեշտություն չկա հոդվածով սահմանված ինչ-որ որ մեղադրվում է պարոն Չալեգյանը, այդ հոդվածով սահմանված կիրառել ամենախիստ պատճառտեսակը, այնուամենայնիվ պատվաճան դատան գտնում էին, որ ազատության սահմանափակումներ ևս ոչ ազատազրկման չի, բայց ոչ պակաս խիստ պատճառմիջոց է ներկայացնում և հաշվի առնելով գործի հանգամանքները, մեր մասնող և ծանրացնող արկա հանգամանքները, պարձում ենք, որ պարոն Չալեգյանի նկատմամբ կարող ենք կիրառվել ավելի մեղմ պատճառտեսակ, և ես փորձեմ հիմնավորել իմ տեսակետը։ Այ հարգելի մեղադրողի կողմից մի շարք հանգամանքներ մատկանշվեցին, մասնավորապես հանցագործության եղանակը, վայրը, իրադրությունը, հանրության ընկալումը և այլն, որոնք որ իմ կարծիքով երկու մեղադրյանների համար ընդհանուր են եղել։ Միակ տարբերությունը երկու մեղադրյանի մասով, որ պարոն Չալեգյանը չի ընդունել իր ներկայացած մեղադրանքը, փորձել է պաշտպանվել, և դա իմ կարծիքով չի կարող մեկնաբանվել իմնաս պարոն Չալեգյանի, այսինքն բոլոր դեպքերում, եթե դատանի կողմից համանման հանցագործության պայմաններում նշանակվում է պատիժ, ապա այդ համանման հանցագործության հաղկանիշները, դրսևորած վարկագիծը պետք է գնահատվի նույնանման, բացառությամբ մեղքը նաև այդ թվում մեղքը ընդունել չընդունելու մասով։ Այսինքն ես միակ տարբերությունը հասկացա երկու մեղադրյալի մասով, որ օրինակ Էմա Սարգսյանը փաստացի ընդունել է մեղադրյանքը, դրանից բխող հետևանքներով այդ թվում և դրական և բացասական, իսկ պարոն Չալեգյանը չի ընդունել մեղադրանքը, և դա ներկայացվեց որպես հնարավոր հանցագործի կողմից իր առարկի կատարման վերաբերյալ ընկալում։
Կարծում եմ այս հանգամանքը դատանը պետք է աչքի առնի եւ նաեւ ներկայացնեմ պաշտպանական կողմի տեսակետը, թե ինչ հիմնավորմամբ պետք է նշանակվի ավելի մեծ պատիժ։ Տեսեք, պատվաժան դատան, Արիելի դատախազի կողմից մեջբերվեց քրեական օրենսգրքի 69-րդ հոդվածը, որը օրի առաջին մասը սահմանում է, որ հանցագործության համար մեղավոր ճանաչված անձի նկատմամբ նշանակվում է արդարացի պատիժ, որը որոշվում է նույն օրենսգրքի հատուկ մասի համապատասխան մոտավորացի սանկցիայի սահմաններում, հաշվի առնելով նույն օրենսգրքի ընդհանուր մասի դրույթները։ Նույն հոդվածի երկրորդ մասի համաձայն պատիժ տեսակը և չափը որոշվում են հանցագործության պատճառված վնասի բնույթով և չափով, հանցագործության եղանակով, տեղով, ժամանակով, հանցագործության շարժարիքներով և նպատակներով, դիտավորության կամ ազգուշության տեսակով, պատասխանատվություն և պատիժ ներմուծող ու զարգացող հանգամանքներով, ինչպես նաև նշանակող պատճի հանցավորի վերելած սոցիալականացման և իրավահպատակ վարկագծի ձևավորման գործընթացի ու նրա ընտանիքի կենսապայմանների վրա ազդեցություն։ Նույն հոդվածի երրորդ մասի համաձայն ազատությունից զրկելու հետ կապված պատիժ կարող է նշանակվել, եթե դատարանը հիմնավորի, որ առավել մեր պատժատեսակը չի կարող ապահովել պատժի նպատակները։ Իսկ չորրորդ մասի համաձայն պատժի կատարման քարքի և պայմանները սահմանում են Հայաստանի Հանրապետության քրեական օրենսդրությամբ։ Պատվաժան դատարան, այդ պատժի նշանակման ընդհանուր սկզբունքների մեջ ես չգտավորեմ մի տարբերություն, օրինակ, որ կարելի է պատժի մասով առանձնացնել կոնկրետ Էմա Սարգսյանի մասով պահանջված պատժի և Պարոն Ջալեբյանի մասով պահանջված պատժի։ Միակ այստեղ տարբերությունը կարող է լինել այո մեղմացնող և ծանրացնող հանգամանքներ, մեր կողմից ներկայացվել են համապատասխան փաստաթղթեր պատիժը մեղմացնող հանգամանքների մասով, ճիշտ է, դրանք սահմանը փակ չեն և դատարանը կարող է հաշվի առնել նաև Պարոն Ջալեբյանի անձը բնութագրող տվյալները, Պարոն Ջալեբյանի վարքագիծը, մենք բազմաթիվ ապացույցներ ենք ներկայացրել, որ Պարոն Ջալեբյանը զբաղվում է բարեգործությամբ, պարգևատրվել է համապատասխան մեդալներով, այսինքն անձը բնութագրող մի շարք հանգամանքներ են առկա, որոնք որ դատարանի կողմից պետք է հաշվի առնել։ Բացի այդ, պարտոժան դատարան, ձեր ուշադրությունը հրավիրում մի հետևյալ հանգամանքի վրա, որ 2022 թվականի հուլիսի 1-ից հետո գործող քրեական օրենսգրքով տեղի ունեցել Ավետիք Ջալեբյանին մեղսագրվող արարքի մասնակի ապաքրեականացում։ Այս հանգամանքի հետ կապված միգուցե տարակարծություններ լինեն ապաքրեականացումը տեղի ունեցել թե ոչ, հաշվի առնելով նաև ազգային ժողովի կողմից այս հոդվածի ընդունման, չընդունման հանգամանքը կամ վերջի պահին կան այդ ամբողջ հոդվածը ապաքրեականացնելու հետո մի մասը ապաքրեականացնելու, այս հանգամանքները հաշվի առնելով մեր մոտ իրավական այն դիրքորոշումն ամրապնդվել, որ տեղի ունեցել հոդվածի մասնակի ապաքրեականացում, դրա վերաբերյալ են նաև վերակնիչ դատարանի համապատասխան վերլուծությունը, որ տեղի ունեցել մասնակի ապաքրեականացում։ Եվ մասնակի ապաքրեականացման հետևանքով, ինչպես արդեն նշեցի, վերակառուցվել է արարքը քրեական օրենսգրքի արդեն գործող 236-րդ հոդվածի 2-րդ մասի հատկանիշներով, այն է, օրինական կամ անօրինական հավաքին մասնակցելուն հարկադրել անձի կամ նրա մերձավոր ազգականի կամ մերձավորի նկատմամբ բռնություն գործադրելու, գույքը ոչնչացնելու, վնասելու կամ վերացնելու սպառնալիքով կամ շանտաժի միջոցով, ինչպես նաև հավաքին մասնակցելու կամ հավաքին մասնակցելուց հրաժարվելու նպատակով նյութապես շահագրգռելու հատկանիշն է, որը պատվաժան դատան պատժում է համապատասխան սանկցիաներով, այս դեպքում գործող քրեական օրենսգրքի 236-րդ հոդվածի 2-րդ մասին առավելագույնը 3 տարի ժամկետով։ Վերոնշյալ իրավանորմում հավաքին մասնակցելու նյութապես շահագրգռելու հանցակազմը համապատասխանում է մինչև սույն գործող օրենսգրքի ընդունման 163-րդ հոդվածի 2-րդ մասի հատկանիշներին, որով նախատեսվում էր առավելագույն պատիժ մինչև 1 տարի ազատազրկում։ Պատվաժան դատան քրեական օրենսգրքի 9-րդ հոդվածի առաջին և 2-րդ մասերի համաձայն արարքի հանցավորությունը սահմանող, պատիժը խստացնող կամ հանցանք քրեական օրենսդրությամբ նախատեսված արարքը կատարած անձի վիճակն այլ կերպ պատրաստող օրենսդրությունը հետադարձ ուժ չունի։ Նույն հոդվածի 2-րդ մասի համաձայն արարքի հանցավորությունը լրիվ կամ մասնակիորեն վերացնող կամ պատիժը մեղմացնող օրենսդրություն ունի հետադարձ ուժ։
Նշված դեպքում այդ տարածվում է միջև դրա ուժի մեջ մտնելը հանցանք կամ քրեական օրենսդրությամբ նախատեսված արարք կատարած այն անձանց վրա, որոնց վերաբերյալ դեռևս առկա չէ օրինական ուժի մեջ մտած երկրափակիչ դատական ակտ։ Պատվաժնդական կարծում ենք, որ դատանի կողմից այս հանգամանքին պետք է տրվի հետադարձ ուժ, այսինքն եթե Ավետ Քիչալեփյանը մեղադրվում է գործող քրեական օրենսգրքի, ինչպես արդեն նշեցի, 236-րդ հոդվածի 2-րդ մասով նախատեսված արարքի կատարման համար եւ դրա համար մեղադրական վերդիկտ է արդեն կայացրել, դա ամբողջությամբ համապատասխանում է արդեն արարքի կատարման պահին գործող քրեական օրենսգրքի 163-րդ հոդվածի 2-րդ մասի դրույթներին եւ առավելագույն պատիժ կարող է նշանակվել 1 տարի ժամկետով։ Ավելին պատվաժնդական նաեւ հետադարձ ուշ իրարելու մասով, եթե դատանը համաձայն կլինի պաշտպանական կողմի հետևությանը, ապա քրեական օրենսգրքի համապատասխան հոդվածը սահմանում է քրեական օրենսգրքի 67-րդ հոդվածի 5-րդ մասը սահմանում է, որ անձը չի կարող ենթարկվել ազատազրկման պատժի տեսակի, եթե կատարել է առաջի անգամ ոչ մեծ սահմանության հանցագործություն։ Այս պայմաններում պատվաժնդական իմ կողմից կատարած հետևություններից հետևում է, որ մենք ունենք գործ ոչ մեծ սահմանության հանցագործության հետ, եւ այս հանգամանքը խնդրում եմ հրավիրում եմ դատարանի ուշադրությանը։ Պատվաժնդական քրեական օրենսգրքի 85-րդ հոդվածի 2-րդ մասը սահմանում է, որ պատժի նպատակներն են վերականգնել սոցիալական արդարությունը, վերասոցիալականացնել պաշտպանին ենթարկված անձին եւ կանխել հանցագործությունները։ Պատվաժնդական այս պատիժ նշանակելու ժամանակ շատ կարևոր է հարցերի պատասխան տալու տեսանկյունից հաշվի առնել Ավետ Քիչալեփյանի անձը բնութագրող տվյալները։ Պարոն Քիչալեփյանը երբևէ քրեական պատասխանատվության չի ենթարկվել, երբևէ քրեա իրավական հնարավոր նորմի խախտում թույլ չի տվել, այսինքն պարոն Քիչալեփյանը միանշանակ պարոն Քիչալեփյանի մասով անհրաժեշտություն չկա խիստ պատժամիջոց նշանակել, որպեսզի վերջինիս վերասոցիալականացնել հասարակության մեջ, ինչպես նաև կանխել հետագայում հանցագործությունները, այսինքն պարոն Քիչալեփյանը հանցագործ տար չէ եւ իր կյանքով, իր ապրածով բազմաթիվ դրվագներով ապացուցել է, որ փորձում է միտանի լինել հասարակությանը եւ իր ներդրումն ունենալ ինչպես բանակաշինության, այնպես էլ պետության ինստիտուտների կայացման գործընթացներին։ Խնդրում եմ այս հանգամանքը հաշվի առնել։ Ճիշտ է, պատվաժնդատան մեղադրողի կողմից ազատազրկման տեսքով պատիժ, հա, կարծիքայինը ժամանակ ազատազրկման տեսքով պատժի իրարություն չմիջնորդվեց, այնուամենայնիվ պատվաժնդատան հաշվի առնելով, որ դատանը կաշկանդված չէ մեղադրական կամ պաշտպանական կողմի ճառերով եւ միջնորդություններով, եթե դատանը ի վերջո գտնում է, որ ավելի խիստ պատժամիջոց, օրինակ ազատազրկման ձևով պատժամիջոցը ինչ որ կերպ կարող է ապահովել քրեական օրենսգրքով սահմանված պաշտի նպատակներին, ապա խնդրում ենք հաշվի առնել հետևյալ հանգամանքները։ Հանցագործության համար նշանակված պատիժը կարող է լինել արտարացի միայն այն դեպքում, երբ դա անպատասխանի հանցանքի ծանրությանը, դա կատարելու հանգամանքներին, որոնց դեպքում հաշվի առնվի հանցավորի անձնավորությունը եւ նշանակված պատիժը անհրաժեշտ եւ բավարար է լինի հանցագործին ուղղելու եւ նոր հանցագործություններ կանխելու համար։ Հետևաբար դատանը պատիժ նշանակելիս բոլոր դեպքերում պետք է հաշվի առնի նշված հանգամանքները, միայն եւ միայն այդ պարագայում նշանակված պատիժը կարող է լինել արդարացի։ Նշանակված պատիժը պետք է ուղված լինի քրեական օրենսգրքով սահմանված նպատակներին, իմ կողմից արդեն ներկայացված, որի վերաբերյալ պատվաժնդատան կա քրեական օրենսգրքում նաև անպատասխան կարգավորում, 84-րդ հոդվածն է սահմանում, նշված կարգավորումը, որ պատիժը կարող է պայմանական չկիրառվել, ազատազրկման տեսքով պատժի մասին են խոսում, եթե դատարանը հանգում է, որ քրեական օրենսգրքով սահմանված պատժի նպատակներին հնարավոր է հասնել առանց անպատասխան ազատազրկման կիրառման։ Այդ պայմաններում պատվաժնդատան վճռաբեր դատանը թիվ ՍԴ 0058/01/17 գործով արտահայտել է հետևյալ իրավական դիրքորոշումը։
Պատիժը պայմանականորեն չկիրառելիս դատարանը հաշվի առնում հասողի անձնական օգտվյալները, պատասխանատվությունը եւ պատիժը մեղմացող ու ծանրացնող համակարգները։ Վերանշալ իրավադրույթը վճռաբեկ դատարանի կողմից բազմիցս վերլուծության է ենթարկվել մի շարք գործերով կայացրած նախադեպային որոշումներով եւ մշտապես վերահաստատվել է դիրքորոշումն առային, որ դատարանի համագործակցությունը վստահությունն այն մասին, հաղորդվածությունը ներմուծում, վստահությունն այն մասին, որ համաստանյալի ուղղվելը հնարավոր է առանց իրավական պատիժ կրելու, պետք է հիմնվի օբյեկտիվ գոյություն ունեցող այնպիսի տվյալների համակողմանի վերլուծության վրա, որոնք բնութագրում են արարքը, անձավորի անձը և վկայում պատիժը պայմանականորեն չկիրառելու հիմքերի առկայության մասին։ Այս կապակցության վճռաբեկ դատարանը բազմիցս փաստել է, որ թեև պատիժը պայմանականորեն չկիրառելու հետ կապված քրեական օրենսգիրքը, ինչպես անձագործությունների, այնպես էլ անձանց շրջանակի որևէ սահմանափակում չի նախատեսում, սակայն դատարանի հետևությունները պետք է իթիվս այլոց հիմնված լինեն նաև անձագործության հանրային վտանգավորության աստիճանի և բռնկի ամբողջական գնահատման վրա, հաշվի առնելով այնպիսի գործոններ, ինչպիսիք են օրենքով սահմանված հասարակական հարաբերության բնույթը, մեղքի ձևը և տեսակը, պաշարված վնասի չափը, պատասխանատվություն և պատիժը, մեղմացնող ու ծանրացնող հանգամանքները, հանցագործության հանգամանքները, եղանակը, գործիքներն ու միջոցները, նպատակներն ու շարժարիքները և այլն։ Պատվաշան դատան համանման իրավական դիրքորոշում է արտահայտել նաև ժողովրդի դատանը թիվ ՍՍԴ3 0299/01/15 գործով, որտեղ նշել է, որ պաճի տեսակ և չափը որոշվում է անձագործության, անության համար վտանգավորության աստիճանով բնույթով, անձավորի անձը բնութագրող տվյալներով, այդ թվում պատասխանատվությունը և պաճիժը մեղմացնող հանգամանքներով։ Մոտավորապես պատվաշան դատան ես կարող եմ թվարկել սրանից կապված վճռաբեկ դատարանի տասնյակ համապատասխան դիրքորոշումներ, որոնք որ էականորեն չեն տարբերվում իմ կողմից արդեն արտահայտած իրավական դիրքորոշումից։ Պատվաշան դատան պաճի մասով այսքանը, կարծում ենք, որ պաճի նպատակներին հասնելու համար հնարավորինս մեղմ պատիժ պետք է նշանակվի պարոն Չալաբյանի նկատմամբ, իսկ այն ինչ վերաբերում է խափանմամիջոցի հարցին, պատվաշան դատան կարծում ենք, որ խափանմամիջոց կիրառված գրավը պետք է ամբողջությամբ պահպանվի, որտեղ այս ժամանակահատվածում գրեթե 1.5 տարի է դատավարության պրոցեսի մեջ են գտնվում և պարոն Չալաբյանը դրսևորել է պատշաճ իրավահպատակ վարկակից, ավելորդ չէ նշել, որ չունենք որևէ մի դեպք, որ պարոն Չալաբյանը օրինակ չի դրել իր, չի կատարել իր վրա դրած պարտականությունը, մասնավորապես չի ներկայացել նիստերին կամ խոչընդոտել է վկաների նկատմամբ ազդեցություն ունեցել և այլն։ Այս պայմաններում պատվաշան դատան հիմա մենք արդեն ավարտել ենք ապացույցների հետազոտման փուլը, դատանի կողմից մեղադրական վերձիկտ է կայացվել և միակ այն հիմքը, որ ասենք տեսականորեն կարող է լինել, դա հնարավոր փախուստի տարբերակներ ունեն խափանման միջոցի կիրառման ժամանակ, բայց այդ տարբերակները ամբողջությամբ չեզոքացված է, այս ժամանակահատվածում պարոն Չալաբյանը բազմաթիվ անդամների երկրից մեկնել է և վերադարձել է, ես դատարանին ներկայացրեցի նաև անպատասխան փաստաթուղթ, որ դեկտեմբերի 8-ին արդեն մեղադրական վերդիկտ լսելուց հետո պարոն Չալաբյանը նորից հնարավորություն է ունեցել մեկնել երկրից մեկնել է և դեկտեմբերի 11-ին վերադարձել է, այսինքն այս դրսևորած վարկագիծը միանշանակ հաստատում է այն հանգամանքը, որ կիրառված խափանման միջոցը պիտանի է և դրանով միանշանակ ապահովում է անպատասխան պատշաճ վարկագիծ։ Շնորհակալություն։ Քանի որ դրադարձակ նաև խափանման միջոցի հարցին առանձին չի քննարկվի, եթե կան կետեր քրեական դատավարության օրենսգրքի 345-րդ հոդվածով սահմանված, որոնց չեք անդրադարձել կամ որոնց մասին կարծիք չեք հայտնել կամ ցանկանում եք լրացնել, կնշեմ, կարող եք հայտարարել այդ մասը։ Չունի որևէ բան։ Առթային ծախսերը քննարկել ենք, չէ՞ թե չեն ծախսվում։ Այդ դեպքում դատարանը լրացուցիչ իրավալսումները հայտարարում է ավարտված, անցնում է առանձին սենյակ դատավարչի կայացնելու, դատավարչի եզրափակիչ մասը պերհապարակվի 2023 թվականի դեկտեմբերի 21-ին ժամը 17:30-ին։ Այսօր նստակ առաջնա